Ազգային ժողովրդական նախագահ, հարգելի գործընկերներ, Տիգին Գալստյանի հարցերին պատասխանեմ։ Տիգին Գալստյան, այս հարցը քննարկվել է պետաիրավական հարցերի հանձնաժողովում, որովհետև կոչումների պարգևների հարցը պետաիրավական հանձնաժողովի դիրույթում է, սա մեկ։ Երկրորդ, այս հարցը ներկայացվում է արտարադատության նախարարության կողմից, որովհետև կրկին կառավարությունում այդ ոլորտի համար պատասխանատու է արտարադատության նախարարությունը։ Երրորդ, ԿԳՄՍ նախարարության և համապատասխան հանձնաժողովի հետ մենք քննարկումներ ունեցել ենք և նախագիծը մշակվել և պատրաստվել է փոխադարձ հարգանքի և փոխադարձ քննարկումների շնորհիվ։ Սա ինչ վերաբերում է ինչու մեզ մոտ։ Հաջորդ հարցը. Ոչինչ ձեր չի խանգարում գալ մեր հանձնաժողովի նիստին և ներկայացնել և ձեր դիրքորոշումները, մինչև երկրորդ ընթերցում կրկին կարակամենակ սիրով ձեզ սպասում ենք։ Հիմա վերադառնանք բովանդակությանը։ Խորհրդային երկու պաշտոն, ժողովրդական, վաստակավոր, վաստակավոր, հետո ժողովրդական։ 19 թվականից է գործում, 36 թվականի միջավելի update են արել և այո, establishment-ի մոտ կամ հեռու կանգնելու հետ կապված հարաբերություններ կարգավորող նախագիծը, դա հարաբերություններ կարգավորող կոչումներ են եղել։ Հիմա շատ անկեղծ պետք է լինեմ, այո, շատ արժանավոր մարդիկ են այդ ցուցակում, այո, կան մարդիկ այդ ցուցակում, որոնք ինձ ասում հասկացելի են, բայց եկեք անկեղծ ենք, ինչքան արժանավոր մարդ կա, որ այդ ցուցակում պետք է լիներ, կամ մեր ընկալման պետք ցուցակումը, բայց այդտեղ չէ, որովհետև ըստ էության այս կոչումը բացի որոշակի ֆինանսական փոխհատուցումից նաև տալիս է հա լոյալության համապատասխան վերաբերմունք։ Եվ գիտեք 1980 թվականին, երբ որ ամբողջ աշխարհը հետևում էր Մոսկվայում տեղի ունեցող օլիմպիադային և միաժամանակ տեղեր ունենում Վլադիմիր Վիսոցկու թաղումը, շատ ավելի մարդ էր հավաքվել թաղման տեղը, քան օլիմպիադայի միջոցառումներին, որովհետև մարդ ուներ ժողովրդականության բավականին բարձր մակարդակ, թեև ուներ զրո պարգև, զրո կոչում պետությանը ոչ լոյալ լինելու հետ կապված։ Խնդրում եմ լոյալությունը չխառնել իրոք արժանիքների հետ։ Շնորհակալություն։